Ժողովուրդ ջան, բարի ուշ երեկո։ Բա չիմացաք։ Պարզվում է Նիկոլը ներկուսակցական ընտրություններ ա կազմակերպել, թե իբր ժողովրդավար են։ Անունն էլ դրել ա պրայմերիս։ Տո ինչ պրայմերիս, այ թիթիզ։ Տո ինչ ժողովրդավար։ Մի երկրում, որտեղ տասնյակ քաղբանտարկյալներ կան, մի երկրում, որտեղ ընտրությունները կեղծվում են կես տարի ընտրություններից առաջ, որտեղ ճնշվում է ազատ խոսքը, մամուլը, որտեղ մարդկանց հետապնդում են իրենց քաղաքական հայացքների համար։ Ո՞նց կարա այդ երկրում իշխող կուսակցությունը լինի ժողովրդավար։ Հիշեցնեմ Աղազարյան Հովիկի պատմությունը։ Ձեր կուսակցության ներսում ձեռից ձեռ էիք փախցնում այդ մարդու հեռախոսից վերցանած, գողացած անձնական տվյալները, զրույցները, վարկաբեկում իրան։ Դուք ո՞նց կարաք ներկուսակցական ժողովրդավարություն ապահովեք, եթե երկրում բռնատիրություն ա, եթե ձեր կուսակիցների անձնական տվյալները քաղաքական սակարկումների և անարգանքի առարկա են։ Մաքսիմում ինչ էս պրայմերիզը կարար տար, թե ապագա դատավարությունների ժամանակ ՔՊ-ից ամենաշատ մեղավոր տասնյակը որոնք են։ Չնայած տասնյակից դուրս գտնվող մարդիկ էլ չեն պլստալու։ Ոչ Աստծո, ոչ ժողովրդի, ոչ էլ օրենքների դատից։ Լավ մնացեք, բարի գիշեր։